այսպես ասենք, պոտենցիալ որպես ծրագիր, այո, ներառված է, բայց հիմա էլի պետք է հիշեցնեմ, որ հանրային ներդրումային ծրագրերը անցնում են հատուկ ընթացակարգով եւ բնականաբար թե շուկան, թե նաեւ Գյումրիի ժամանակակից կատարողական արվեստի դպրոցը եւս պետք է ներկայացվեն հանրային ներդրումային կոմիտեին։ Գիտեք, Ռուդոլֆ Խառատյանի, այսպես ասենք, հովանավորությամբ պետք է էլի ընդգրկվեն հանրային ներդրումային կոմիտեի նիստ, որպեսզի մենք քննարկենք դրանց իրագործման հնարավորությունները, բայց շուկան, այո, եւս այդ ծրագրերի մեջ է մտնում։ Իսկ բյուջեի վերաբերյալ մենք, ես վախենում եմ սխալվել, ես կասեմ այն մեկը, որը կարծում ենք կարևոր է, հաջորդ տարվա համար մենք որոշակի գումար նախատեսել ենք տրամադրել, անգլերեն ասում են MICE տուրիզմի համար, այսինքն հանդիպումներ, կոնֆերանսներ, տարբեր տեսակի միջոցառումների իրականացման համար, այսինքն փորձելու ենք աջակցել այն կազմակերպություններին, ովքեր Հայաստանում որոշակի հանդիպումներ, կոնֆերանսներ, համերգներ, ինչու չէ նաև իրականացնել են, փոքր գումար է, բայց կարծում ենք, որ լավ սկիզբ է։